Վրաստանում առաջին անգամ պաշտպանության ինստիտուտների կառուցման դպրոցը հյուրընկալել է պաշտպանության եւ անվտանգության երկարաժամկետ ռազմավարական մակարդակի ծրագիր։ Ծրագիրը պաշտոնապես բացել են պաշտպանության փոխնախարար Գրիգոր Գյորգազեն եւ պաշտպանության ուժերի հրամանատար գեներալ-մայոր Գյորգի Մատիաշվիլին։ Նրանք խոսեցին ծրագրի կարեւորության մասին եւ հաջողություն մաղթեցին դասընթացի մասնակիցներին։ Դասընթացը ներառում է 6 մոդուլ ռազմավարական առաջնություն, անվտանգության քաղաքականություն եւ ռազմավարական զարգացում, միջազգային և տարածաշրջանային անվտանգություն, պաշտպանության պլանավորում և կառավարում։ Դասընթացին մասնակցում են պաշտպանության գործակալության բարձրաստիճան զինվորականներ, քաղաքացիական գրասենյակների ներկայացուցիչներ և անվտանգության մարմինների ղեկավար օղակի աշխատակիցներ։